Տիկին Հակոբյան, ուզում եմ մի փոքր խոսենք Հայաստան, Եվրամիություն, Հայաստան, Միացյալ Նահանգներ հարաբերությունների առկա վիճակի եւ այն դինամիկայի մասին, որն այսօր ունենք։ Ինչպիսի գնահատական դուք կտաք երկկողմ կամ երրակողմ ձևաչափով այս գործակցությանը եւ ընդհանուր առմամբ նաեւ հնարավորություններն ու այն շանսերը, որոնք այսօր Եվրամիությունը տալիս է Հայաստանին իր հետ գործակցության առումով, ինչպես եք դուք գնահատում։ Նախ ասեմ, որ 2000-ականներից ի վեր Եվրամիությունը ահագին աշխատանք տարել է հենց Հայաստանի հետ հարաբերությունների մերձեցման ուղղությամբ։ Դրան էր ուղղված 2009 թվականին Արևելյան գործընկերության մեկնարկը, որի 6 անդամ պետություններից մեկն էր Հայաստանը, նաև այդ ամբողջ ջանքերը, որոնք ներդրեց Եվրամիությունը ասոցացման համաձայնագրի ստորագրման ուղղությամբ, որը ցավոք Հայաստանի չստորագրեց 2013 թվականին, հայտնի կտրուկ շրջադարձ անելով դեպի, այսպես, Ռուսաստանի առաջնորդությամբ ձևավորված այդ կառույցները, ինչի կապակցությամբ ահագին, այսպես, չասեմ դժգոհություն Եվրամիության կողմից առաջացավ, բայց ասեմ, որ հուսահատության, հուսախապության ինչ-որ ալիք կար, որովհետև այդ ամբողջ ջանքը չէր կարող Եվրամիությունը այսպես վատնված չգնահատել, եւ ասեմ, որ հեղափոխությունից հետո 2018 թվականի նոր ալիք է հարաբերությունների սերտացման, ինչը ես որպես ԵՄ Հայաստան Քաղաքասարակության պլատֆորմի համանախագահ պետք է անպայմանորեն դրական գնահատեմ։ Նաեւ այսօր է հենց Եվրոպական խորհրդի նախարարների խորհուրդը հավանության արժանացրել Հայաստանի հետ վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկը եւ Հայաստանի կողմից խաղաղության գործիքակազմից աջակցություն ստանալու հնարավորության հարցը, եւ դա եւս իհարկե դրական զարգացում է։ Կարծում եմ, որ ավելի քան այսպես բարենպաստ հող է ձևավորված Հայաստանի անդամակցության հայտը ներկայացնելու համար, որի ուղղությամբ մենք ահագին մեծ աշխատանք տարել ենք հայտնի ժողովրդավարական ուժերի հարթակի շրջանակում, որտեղ ներգրաված են եւ այսպես պրոարևմտյան, պրոեվրոպական քաղաքական ուժեր եւ քաղաքասարակության ներկայացուցիչներ, մասնավորապես Հայաստանի այսպես եվրոպական քաղաքասարակության հարթակների ներկայացուցիչները, Արևելյան գործընկերության քաղաքասարակության, Հայաստանի ազգային պլատֆորմի անդամները, Եվրամիություն Հայաստան քաղաքասարակության պլատֆորմի անդամները, եւ 2022 թվականից մենք այդ միասնական հարթակի շրջանակում ջատագովում ենք այլ ավելի սերտ եվրոինտեգրման գաղափարը, եւ արդեն վերջին կես տարում ավելի այսպես ինտենսիվ խոսում ենք Հայաստանի կողմից Եվրամիության անդամակցության հայտի ներկայացման անհրաժեշտության մասին։ Ստորագրահավաք է նաև նախաձեռնվել այսօրվանից սկսած, եւ ամենաքիչը 50,000 քաղաքացի պետք է միանա ստորագրահավաքին, աջակցի նաև ժողովրդավարական այդ ուժերի այս նախաձեռնությանը։ Այս մասով ինչ ակնկալիքներ կան, ինչ սպասելիքներ կան նաև մեր ժողովրդից, մեր հասարակությունից։ Այսպես ընդհանրակարգային հստակեցում անեմ, որ այսօր ոչ թե տրվել է ստորագրահավաքի մեկնարկը, որտեղ դրան պետք է նախորդի նախապատրաստական աշխատանք, այսօր հայտարարվել է այդ ստորագրահավաքը անցկացնելու մտադրության մասին, 100 սահմանադրության 109-րդ հոդվածի 6-րդ մասը նախատեսում է, որ առնվազն 50,000 ընտրական իրավունք ունեցող քաղաքացիներ կարող են օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ, եւ մենք մեկնարկում ենք մի գործընթաց, որով մեծ հույսեր ունենք, որ կհավաքենք այդ առնվազն 50,000 ստորագրությունը եւ ավելին, որով օրենսդրական նախաձեռնություն կառաջարկենք ազգային ժողովին Եվրամիության անդամակցության, Հայաստանի Եվրամիության անդամակցության գործընթացի մեկնարկը տալու վերաբերյալ, եւ
նախատեսում ենք այդ ստորագրյա հավաքի գործընթացը սկսել օգոստոսի կեսերին, մինչ այդ բավական նախապատրաստական աշխատանք է իրականացնելու, նախաձեռնոխում պետք է ստեղծել, այդ նախաձեռնոխումը գրանցել, լիազոր ներկայացուցիչ նշանակել եւ ձեռք բերել եւ կազմել այդ ամբողջ անհրաժեշտ փաստաթղթային բազան, որից հետո կմեկնարկի արդեն ստորագրահավաքի գործընթացը, եւ հուսով ենք, որ սեպտեմբերի վերջին այդ ստորագրահավաքը կավարտվի, մի 45 օր է օրենքով նախատեսված, եւ դրանից հետո արդեն կներկայացնենք այդ օրենսդրական նախաձեռնությունը ազգային ժողովին, եւ հուսով ենք, որ ազգային ժողովը լուրջ կվերաբերվի Հայաստանի Հանրապետության այսպես եւ շուտապույտ եվրոինտեգրացիա ակնկալող քաղաքացիների այդ նախաձեռնությանը եւ հավանության կարժանացնի այն։ Իշխանությունից ունեք նման ակնկալիքներ, կառավարող ուժը եւս տեղյակ է այս նախաձեռնության մասին, ավելին այդ նույն ուժերը, նկատի ունեմ, հա, ժողովրդավարական այս կոնսոլիդացիան իրականացրած ուժերը ավելի վաղ էլ հայտարարել էին, եթե հնարավոր է աշնանը հանրակրվե անցկացնել Հայաստանի Եվրամիության անդամակցության հարցով կամ այսպես ասած, հա, պահանջով, բայց մենք տեսանք արձագանքը ինչպիսին էր իշխանությունների կողմից եւ նաեւ նրանք այսպես շտապողականություն կարծես չեն ցուցաբերում այս հարցում։ Այո, մենք տեսնենք, որ ոչ դրական, ոչ բացասական արձագանք ըստ էության չկա դրան, եւ մենք մեր իսկ ձևավորած օրակարգով առաջ ենք շարժվում, մենք չենք նստում սպասենք, որ իշխանությունը դա անպայմանորեն ինքը նախաձեռնի, մենք սահմանադրությամբ ունենք այդ հնարավորությունը, օգտվում ենք սահմանադրությամբ եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ մեզ ընձեռված գործիքակազմից, եւ մեր օրակարգը մենք առաջ ենք տանելու։ Ամեն դեպքում, բայց կազմակերպչական մասը, այսինքն այդ ամբողջ պատասխանատվությունը, եթե լինի նաև համաձայնություն, հա, հանրակրթվեի անցկացման, կրում է իշխանությունը։ Դուք նրանցից ունեք նման ակնկալիք, որ այո, այս հարցում իշխանությունը ականջալուր կլինի թե քաղաքասարակության, թե նաև հանրային այն պահանջին, որը այսօր փորձում եք գեներացնել։ Դեք, մենք փորձում ենք առաջարկել օրենսդրական նախաձեռնություն, որից հուսով ենք կմիանա առնվազն 50,000 ընտրական իրավունք ունեցող քաղաքացի, որպիսի Հայաստանի Հանրապետության իշխանությունը հրճակի Հայաստանի Եվրամիությանը անդամակցելու գործընթացի մեկնարկ։ Սա այսպես հրճակագրային բնույթ ունեցող օրենքի նախաձեռնություն։ Եթե այդ նախաձեռնությունը դրական արձագանքի արժանացավ ավելի լավ, եթե ոչ, մենք մեր հարթակի ուժերով արդեն մեր հետագա գործողությունները, կա նաև հետագա քայլերի գործիքակազմ եւ սահմանադրությամբ եւ հանրակրթվեի մասին օրենքով նախատեսված, որից մենք անպայմանորեն կօգտվենք։ Ես էստեղ ուզում եմ կարևորել այն, որ այս գործընթացի ջատագովումը, այս գործընթացի արագացումը մեր այսպես կարևորագույն օրակարգերից է, միակ օրակարգը չի, Եվրամիություն Հայաստան համագործակցության սերտացման այսպես օրակարգը բավական լայն է եւ ունի տարբեր բաղադրիչներ, որոնց վերաբերյալ մենք հնդացած հանրությանը կիրազեկենք, հանրությանը կներգրավենք այդ աշխատանքներում եւ այլն, սա դրա մի բաղադրիչն է, եւ մենք օրենսդրությամբ ընձեռված գործիքակազմերից օգտվելով առաջ ենք շարժվելու։ Եթե նախկինում կային տարբեր արվում էին տարբեր սոցհարցումներ կամ ընդհանուր առմամբ այսպես քաղաքացիների տրամադրվածությունը դեպի Ռուսաստանն էր, ապա վերջին տարիներին ակնհայտ է դարձել, եւ նաեւ մենք էլ լրագրողներս էլ երբ տարբեր հարցումներ ենք իրականացնում, ուսուցում են քաղաքացիների հետ, փոփոխությունը տրամադրվածության կա, այլևս իրենց, այսպես ասեմ, հա, ապագան կամ գործակցությունը Ռուսաստանի հետ չեն պատկերացնում, հաշվի առնելով այն քաղաքականությունը, որ վերջին տարիներին Ռուսաստանը որթեգրել է Հայաստանի նկատմամբ։ Ես ուզում եմ հասկանամ նաև այս առումով դուք ինչ գնահատական ունեք մեր քաղաքացիների ընկալումների փոփոխության մասով։ Ես կիսում եմ այդ ձեր հնչեցրած գնահատականները, ավելի այսպես խորքային սոցհարցումներից տեղյակ չեմ, տեղյակ եմ լրագրողական մակարդակի հարցումներից, եւ ըստ այդ հարցումների արձագանքները մեծավ մասամբ դրական են, ու կարող եմ ասել, որ թեև այսպես տարբեր հարցումներից ակնհայտ է դառնում, որ մարդիկ
Այդպես էլ շատ լավ չեն պատկերացնում Եվրամիության անդամակցության առավելությունները, բայց միգուցե եւ այսպես ինտուիտիվ մակարդակում, նաեւ հստակ տեսնելով Ռուսաստանի ակնհայտորեն թշնամական վերաբերմունքը Հայաստանի գործող իշխանության նկատմամբ, այսպես արևմտամետ հասարակական քաղաքական գործիչների այդ ամբողջ պրոպագանդիստական ալիքը, որ ժամանակ առ ժամանակ բարձրանում է եւ հենց Ռուսաստանի պրոքսիների կողմից ուղղորդվող ներքաղաքական այսպես ընդվզումները, այդ ամեն ինչը գնահատելով միգուցե եւ ինտուիտիվ հասկանում են, որ Եվրամիությունը մեզ համար այսպես մեր ապագան է, բայց կարծում եմ, որ ամեն դեպքում ավելի հավաստի գործիքակազմ, քան այս նման օրենսդրական նախաձեռնության գործընթացը կամ դրան հաջորդող մնացած գործընթացները, այդպես շատ հավաստի այլ գործիքակազմեր չկան։ Այս գործընթացներն են, որ մեզ թույլ կտան հստակորեն օգնել մեր ընտրական իրավունք ունեցող քաղաքացիներին իրենց վճռական ձայնը բարձրաձայնել։ Հնարավոր համարում եք, որ օրինակ Հայաստանը կարողանա այդ դիվերսիֆիկացված քաղաքականությունը վարել, կամ այլ կերպ ասած, եւ-եւի քաղաքականությունը վարել, եւ Ռուսաստան, եւ Արևմուտք, հաշվի առնելով նաեւ բոլոր այն քաղաքական, տնտեսական, ռազմական կապերը, որոնք մենք տարիներ շարունակ ունենք Ռուսաստանի հետ, եւ այդուհանդերձ այդ լարերը կտրելը մեկ օրվա գործ կամ մեկ օրվա պատմություն կամ ան ռիսկ անցնցում գործընթաց չէ իրականում։ Դիվերսիֆիկացիոն քաղաքականությունը դա բուֆերային քաղաքականությունն է, որը չի կարող հավերժ շարունակվել։ Իր ինքը միջանկյալ փուլ է, եւ այդ ապրիլի 5-ին էլ այն ինչ որ հնչեց Եվրամիության գործիչներից, ամերիկյան գործիչներից, այն մասին էր, որ այո, մենք օգնենք Հայաստանին դիվերսիֆիկացնել իր տնտեսությունը, անվտանգությունը, էներգետիկան եւ այլն, բայց հասկանալի է, որ մենք այդպես անընդհատ չեն կարող դիվերսիֆիկացիոն փուլում մնալ։ Մենք պետք է գնանք Եվրամիությանը ինտեգրվելու ճանապարհով, եւ միգուցե չէ հաստատապես այդ դիվերսիֆիկացիոն գործընթացը, դիվերսիֆիկացման գործընթացը, դա այդ միջանկյալ փուլն է, որը մեզ տանելու է դեպի եվրոինտեգրացիա, որտեղ մենք այո, պետք է կտրենք այդ կապերը Ռուսաստանից, ՀԱՊԿ-ից եւ այլն, եւ շարժվենք Եվրամիության անդամակցության ուղղությամբ։ Նաեւ ասեմ, որ առիթ ունեցել եմ նշելու, որ ինչու եմ սա համարում պատեհպա, որովհետեւ ներկայումս ինչքան էլ որ Եվրամիության տարբեր կառույցներ նշում էին, որ արևելյան գործընկերությունը, որի շրջանակում համագործակցում է նաև Հայաստանը, ընդլայնման գործիքակազմ չէ, այդուհանդերձ փաստ է, որ նախորդ տարի արևելյան գործընկերության 3 պետություն ստացավ թեկնածուի կարգավիճակ։ Նո այս պահին Վրաստանի թեկնածությունը ներքաղաքական հակաժողովրդավարական զարգացումներով պայմանավորված կասեցված է, այդուհանդերձ փաստ այն է, որ այդ 3 պետությունները ստացան եւ արևելյան գործընկերության տարածաշրջանում տեղի ունենում Եվրամիության տեսանկյունից ընդլայնման գործընթաց, այսինքն Եվրամիությունը ընդլայնվում է դեպի արևելյան գործընկերության երկրներ։ Հիմա, եթե Հայաստանը այս պահին համակայլ չշարժվի եւ չօգտվի այդ հնարավորությունից, ես ինքս խիստ կասկածում եմ, որ մեկ առանձին ընդլայնման գործընթաց Եվրամիությունը ինչ որ կետում կկազմակերպի Հայաստանի համար, եւ ճիշտ պատուհանը այժմ է։ Նաեւ այդ մասին մենք անդադ քննարկումներ ենք ունեցել Վրաստանի քաղաքասարակության մեր գործընկերների հետ, որ Հայաստանն ու Վրաստանը այս պատուհանը պետք է բաց չթողնեն եւ համակայլ շարժվեն, որովհետեւ հետո հայտնի չի, երբ կլինի ընդլայնման գործընթացը, որ պետությունների համար ինչպիսի հանգամանքներ կլինեն բարենպաստ կամ անբարենպաստ։ Այս պահի դրությամբ մեր հարևան Վրաստանը ունի հնարավորություն անդամակցելու Եվրանությանը, եւ մենք պետք է այդ հնարավորությունը ևս օգտագործենք։ Տնտեսական մասով ինչ է տալում ես Եվրամիությունը, որքանով է հայկական արտադրանքը հետաքրքիր ընդհանրապես եվրոպական շուկայի համար, եթե դիտարկում ենք ընդհանուր այն պատկերը, որն այսօր ունենք, այն շատ քիչ ծավալով արտահանումը դեպի եվրոպական շուկա, որն այսօր կա Հայաստանից, կարող է արդյոք մեծանալ։
ծավալը արտահանումներ։ Հիշեք, որ Եվրամիությունը սկզբնավորվել է որպես տնտեսական համագործակցություն, այսինքն տնտեսության առումով Եվրամիությունը ավելի շատ բան ունի առաջարկելու եւ այդ Եվրամիության շրջանակի կարևորագույն առանցքային մեխերից մեկը ներքին շուկան է, որը տալիս է մեծ հնարավորություններ ազատ առևտուր, աշխատուժի ազատ տեղաշարժ, բազում այլ հնարավորություններ, որոնցից Հայաստանը բնականաբար կօգտվի։ Ինչ վերաբերում է հայաստանյան ապրանքատեսակներին, ես կարծում եմ, որ Հայաստանն էլ անելիք ունի այստեղ եվրոպական ստանդարտների հասցնելու իր արտահանվող ապրանքը եւ մտածելու այդ ուղղությամբ։ Մենք չենք կարող անընդհատ, ես անեմ այդ վերապահում, որ ես տնտեսագետ չեմ եւ այսպես սխալ կլինի, որ ես հիմա խորանամ այսքան տնտեսագիտական ասպեկտների վրա, ավելի լավ տնտեսագետները խոսան, բայց սխալ կլինի, եթե մենք անընդհատ մտածենք մեր արտահանումները ռուսական շուկա ուղղորդելու վերաբերյալ եւ հետո ակնկալենք, որ այդ տնտեսական առավելություններ պետքա գան Եվրամիությունից։ Մենք ինքներս պետքա աշխատենք ուզենալ բարձրացնել մեր ապրանքների որակը եւ ստանդարտները այն աստիճանին, որ մենք կարողանանք մրցունակ լինել եվրոպական շուկաներում եւ փորձենք նայենք դեպի եվրոպական շուկաները, եթե մենք անդադ բավարարվենք այդ ԱՊՀ երկրների շուկաներով, բնականաբար մենք այն մյուսին չենք էլ ձգտի, այսինքն մենք ինքներս պետքա դնենք մեր նշաձողերը ավելի բարձր ու փորձենք հասնել դրա։ Որովհետեւ ի վերջո, եթե Ռուսաստանը որոշի ինչ-ինչ հարցերի շուրջ մեզ պատժել, օրինակ, եթե գտնի, որ մեր իշխանությունը իր ուզած իշխանությունը չի, ինքը ինչ-որ այլ եւ այլ պատժամիջոցներ պետք է կիրառի, լարս ժամանակ առ ժամանակ փակվում է եւ այլ այսպես անցանկալի սանկցիաներ փոխաբերական, ասեմ, անդադ կիրառվում են։ Հիմա եթե որոշի, որ պետքա կիրառի մեզ պատժի ինչ-ինչ հարցերում, շատ հեշտ է, որ մեր այդ ապրանքատեսակները որոշի, որ չի ընդունում ու հետևանքները բավական լուրջ լինեն մեր գործարարների համար, հետևաբար իրենք է պետքա մտածեն իրենց ապրանքների համար այսպես դիվերսիֆիկացված շուկաներ որոնելու մասին եւ որպես այդպես բուֆերային փուլ փորձեն տարբեր շուկաներ մուտք գործել, բարձրացնել ստանդարտները, որպես վերջնահանգրվան ձգտեն դեպի եվրոպական շուկաներ։ Մենք անդադ խոսում ենք, որ այ մեր գյուղատնտեսությունը, չգիտեմ, Հայաստանի արևահամ, չգիտեմ, միրգը, բարիկները, չրերը, չգիտեմ ինչ, բայց քայլ չենք անում այդ ուղղությամբ, մենք պետքա փորձենք այնպես անել, որ Եվրամիության սպառողը եւս ուզենա օգտվել մեր ապրանքներից, գյուղատնտեսական եւ մնացած։ Իսկ ամիսներ առաջ, երբ Հայաստանի վարչապետը Եվրոպական խորհրդարանի ամբիոնից հայտարարեց, որ Հայաստանը պատրաստ է Եվրամիության հետ գործակցելու կամ Եվրամիությանը մոտ լինելու այնքանով, որքանով որ Եվրոպական միությունը դա հնարավոր կհամարի, մենք այսօր արդյոք ունենք այդ մոտ լինելու, այդ սերտ լինելու անհրաժեշտ սանդխակը, որը պետք է լինի, թե ամեն դեպքում կան ճանապարհին դեռևս խոչընդոտներ, եւ եթե այո, որ կողմից է եւ ինչպես պետք է փորձել հաղթահարել այդ խոչընդոտները։ Խոչընդոտներ չի ասի, կան որոշակի այսպես անպատասխան հարցեր, օրինակ, ու համեմատության համար կարող եմ բերել օրինակ բանը, Եվրամիության խաղաղության գործիքակազմից օգտվելու հնարավորությունը մեկ ամիս առաջ այսպես դրական հեռանկարի հույսեր չկային, բայց արդեն այսօր Եվրոպական միության արտգործնախարարների խորհուրդը հավանություն տվեց այդ աջակցության տրամադրման Հայաստանին, այսինքն Եվրամիությունն էլ այսպես մոնոտոն կառույց չի, տարբեր գործոններ եւ պրոցեսներ են այնտեղ տեղի ունենում եւ մեր հետևողականությունից, մեր համառությունից, մեր ցանկությունները բարձր ասելուց շատ բան է կախված։ Ես իմ միջազգային գործընկերների հետ շփումներում այդ հարցը տալիս եմ, արդյոք դուք պատրաստ եք դրական արձագանքել Հայաստանի Եվրամիության անդամակցելու հայտին։
Եվ պատասխանը հիմնականում սա է, բայց դուք դեռ պետք է դիմեք, որ մենք կարողանանք որևէ կերպ արձագանքենք, այսինքն այնտեղից էլ գնահատականն այն է, որ միգուցե Հայաստանը չի ուզում դիմի, որ չի դիմում, քայլեր չի ձեռնարկում, նաև կան որոշակի պայմաններ, որոնց մասին խոսվում է։ Այսինքն խնդիրը մեր մեջ է։ Մեր մեջ էլ է, այնտեղ էլ է, բայց առաջին հերթին մենք պետք է ցանկությունը հայտնենք։ Մենք Եվրամիությունը որևէ պետության չի բարձրեց այն հրավիրել, որ այ եկեք, դիմեք, անդամակցեք մեզ, այդ պետություններն են, որ վճռականություն են դրսևորել, այդ ցանկությունը հայտնել են, հետո Եվրամիության այդ պահին գործող անդամները նստել որոշել է այդ հայտին դրական լուծում տան, թե բացասական մեր գործընթացներն չեն տարբերվելու մեզ, ոչ մեկը չի այսպես բարձրաձայն հրավիրելու անդամակցելու, մենք պետք է ուզենք, դիմենք և պատրաստ լինենք նաև առաջադրվող պահանջներին բավարարելու այն տնային աշխատանքը, որը մեզ կառաջադրեն այդ կառույցները, այն հանձնառությունները, որ մենք կստանցնենք, մենք դա ևս, դրանք ևս պետք է կատարենք, որպեսզի արձագանքը դրական լինի, իսկ արձագանքը լինելու այն ինչ-որ մյուս պետությունների դեպքում է եղել, որոնք դիմել են, ձգտել են, համապատասխանել են այդ պահանջներին և ստացել են անդամակցություն։ Եթե մենք ասում ենք, որ պետք է ՀԱՊԿ-ից դուրս գանք, ԵԱՏՄ-ից դուրս գանք, ԱՊՀ-ից դուրս գանք, այսինքն Ռուսաստանի հետ համենայն դեպս կտրենք քաղաքական այն կապերը, որը ունեցել ենք 30 տարի շարունակ, և սկսենք մեծ թափով Եվրամիության անդամակցության գործընթացը, հեռու չգնանք հարևան Վրաստանը, այդ ամենը կարծես արել էր, հա, Ռուսաստանը Վրաստանի համար օկուպանտ պետություն է, դիվանագիտական հարաբերությունները խզվել էին եւ այլն եւ այլն, եւ տարիներ շարունակ մենք տեսանք, թե նաեւ հարևան Վրաստանը ինչպիսի տրամադրվածություն եւ ինչպիսի աշխատանք էր իրականացնում հավաքական արևմուտքի հետ, բայց առ այսօր Վրաստանը, մեր հարևան Թբիլիսին, Եվրամիության անդամ պետություն չէ։ Ինչ վստահություն, որ Հայաստանի դեպքում այդ գործընթացը արագ է իրականացվելու և մենք իսկապես կարողանալու ենք մեր այդ բաղձալի արդյունքը ունենալ։ Եվ ի վերջո ներողություն նաև հատկապես այս օտարերկրյա ազդեցության թափանցիկության օրենքի ընդունումից հետո Վրաստանում մենք տեսանք, թե նաև ինչպես փոխվեց քաղաքական իրավիճակը, ներքաղաքական ինչպիսի բախումների պատճառ դա դարձավ, արտաքին քաղաքական ճակատում նաև Եվրամիության հետ ինչպես սրեց հարաբերությունները, և հիմա ուզում եմ հասկանամ, այս ամենը մեր վրա ո՞նց է ազդելու, կամ ընդհանրապես այս հանգամանքը աչքի առջև ունենալու։ Ես նշեցի, որ Վրաստանը պայքար է գնում, և ես հուսով եմ, որ առաջիկա ընտրություններում վրացի ժողովուրդը, որը արել է իր ընտրությունը, և հենց ժողովրդի գործոնը մեծ դեր խաղաց, եթե կհիշեք, անցած տարի Եվրամիության կառույցները առանձնահատուկ շեշտեցին վրացի ժողովրդի գործոնը, ասացին ընդառաջելով վրացի ժողովրդի եվրոպական ձգտումներին, և այդ եվրոպական ձգտումները այնպես չի, որ հոդս ցնդեցին, դրանք կան, այդ հասարակությունը ուզում է գնալ Եվրոպայում, մնում է իշխանությանը, որը փորձում է հակաժողովրդավարական զարգացումներ իրականացնի, հակադրվելու, հակադարձելու գործընթացը, Վրաստանում էլ է մեծ պայքար, այդ առումով էլ է շատ կարևոր, որ Հայաստանը հիմա հայտ ներկացնի և ցույց տա աշխարհին, որ մենք մեր հասարակությունները մեր եվրոպական ապագայի հարցում համախոհություն ունեն։ Մենք ոչ միայն աշխարհագրորեն ենք հարևաններ, այլև մենք մեր ժողովրդավարության, մեր այսպես եվրոպական ձգտումներով նույն մակարդակի վրա են գտնվում, ես ժողովուրդների մասին եմ ասում, էլի հուսով եմ, որ մոտակա ընտրություններում վրացի ժողովուրդը իր ընտրությունը կանի դեպի ժողովրդավարություն։ Իսկ Ռուսաստանից եկող սպառնալիքները ձեր դիտարկմամբ որոնք են, եթե Հայաստանը հաստատակամորեն և վճռականորեն փոխի իր արտաքին քաղաքական վեկտորը։ Դրանք կարող են լինել, կարող են և չլինել։ Ես հիշում եմ, որ նախորդ տարի Հռոմի ստատուտի վավերացման հետ կապված էլ հնչում էին այ այդ ահազանգերը, որ այ հիմա Ռուսաստանը մեզ էս կանի են կանի, պետք չի վավերացնել, մենք բարկացնելու ենք Ռուսաստանի և այլն, փաստացի մենք վավերացրեցինք և մարսեցինք, չէ՞ դա։ Այսինքն կան միգուցե որոշակի ռիսկեր, միգուցե չէ, հաստատ կան ռիսկեր, բայց մենք չենք կարող անդադար
Այդ ռիսկերը անընդհատ էլ ինչ որ տեղից կարող են գալ, մեկ Ռուսաստանից, մեկ Ադրբեջանից, մեկ, չգիտեմ, Թուրքիայից, մեկ եսին որտեղից։ Մենք չենք կարող անընդհատ նստել ասել այդ ռիսկեր, այդ բոլոր պետությունների պարագայում էլ այդ ռիսկերը եղել են։ Նույն Լիտվայի համար չկա Ռուսաստանից ռիսկ, կամ Լատվիայի, կամ չգիտեմ, պետությունները կանք ու վճռականություն են դրսևորել, այդ ռիսկերը գնահատել են, հասկացել են, որ իրենց ստանալիքը ավելի մեծ է, քան այդ ռիսկերը, գնացել են այդ ուղությամբ։ Ինձ թվում է Հայաստանը չպետք է բացառություն լինի այդ հարցում։ Դուք Հռոմի ստատուտի ընդունման օրինակը բերեցիք, բայց ներողություն, օրինակ գազի գնի թանկացումը անմիջականորեն առնչվում է քաղաքացիներին, Հռոմի ստատուտի ընդունումը չէ։ Ես ուզում եմ ձեզ տարբեր փորձագետների կամ քաղաքական տարբեր շրջանակներ ներկայացուցիչների հակադարձումները բերել։ Ասում են, օրինակ, պատրաստ է հայ ժողովուրդը Եվրոպայի մատակարարվող գազի գնով ձեռք բերել այստեղ գազը կամ դրա համար այդքան վճարել։ Միգրանտների խնդիրն են մատնանշում եւ այլն եւ այլն, այսինքն հիմնական շեշտը դնում են այդ սոցիալական եւ տնտեսական բաղադրիչների վրա, հաշվի առնելով շատ լավ, որ մենք իրականում ունենք, հա, նաեւ այդ կախվածությունը Ռուսաստանից։ Ինչպես օրինակ կհակադարձեք այդ օպոնենտներին։ Դիվերսիֆիկացիոն քաղաքականությունն է իրականացվում, որպեսզի կախվածությունները նվազեցվեն եւ դիվերսիֆիկացիան ոչ միայն անվտանգության ոլորտին վերաբերում, այլև էներգետիկ ոլորտին։ Նպատակը այդ կախվածությունների նվազեցումն է, որպեսզի մենք կարողանանք շրջադարձանել դեպի Եվրոպա։ Ինչ վերաբերում է միգրանտներին, էմիգրանտներին, եթե մենք ունենանք Եվրամիության հետ միասնական տարածք, որտեղ կլինի ազատ տեղաշարժ, ապրանքների, ծառայությունների մարդկանց, այդ միգրանտները կարող են գնալ Եվրոպական միության պետություններում աշխատել։ Ինչի՞ է պետք մտածել, որ այ եթե Ռուսաստանը այդ միջոցներին դիմեց, այլ տեղ չունի Հայաստանը գնալու։ Ամբողջ հարցը այն է, որ մենք դիվերսիֆիկացնում ենք մեր քաղաքականությունը, եթե վերաբերում ենք բոլոր ոլորտներին։ Ի վերջո, ըստ ձեզ, Տիկին Հակոբյան, ո՞րն է արևմուտքի նպատակը՝ մեզ այս չափ աջակցելու կամ մեզ հետ գործակցությունը սերտացնելու, խորացնելու առումով։ Եթե խոսում ենք Եվրամիության մասին եւ ԱՄՆ-ի, դեմոկրատական պետությունների հանձինս նրանց գործ ունենք դեմոկրատական պետությունների հետ, որոնք նպատակ ունեն իրենց գործընկերների համար ավելի բարեկեցիկ, ժողովրդավար, լավ պայմաններով կյանքի նպաստել։ Եվ այդ առումով նաև նպաստում են, որ հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները ապրեն ավելի բարեկեցիկ, ավելի անվտանգ, ավելի ժողովրդավարական միջավայրում։ Ես չեմ կարծում, որ այդտեղ ինչ-որ թաքուն օրակարգեր կան։ Նույն այն ինչ-որ Վրաստանում է տեղի ունենում, այն ինչ-որ Մոլդովայում եւ Ուկրաինայում փորձում էին ավելի հզորացնել, հանգեցնել ավելի բարեկեցիկ կյանքի այդ պետությունների, հասարակությունների համար, նույնն էլ Հայաստանի համար են փորձում անել, եւ այդ ֆինանսական օժանդակությունները եւ միջազգային ասպարեզում սատար կանգնելը եւ անվտանգային երկխոսությունը դրան է ուղղված։ Շատ լավ, եթե ընդհանուր առմամբ այսպես ամփոփենք մեր զրույցը, ձեր մեկնաբանությունը նաև այն մասով, թե Եվրամիության հետ նոր փաստաթուղթ ստորագրելու անհրաժեշտություն արդյոք չեք տեսնում, այն իմաստով, որ միակ փաստաթուղթը, որ առ այսօր ունենք, դա 2017 թվականին ստորագրված ՍԵՊԱ-ի պայմանագիրն է, եւ ոմանք նաեւ ՍԵՊԱ-ն են արդեն այլևս հնացած համարում, հաշվի առնելով այն իրողությունները, որն այսօր ունենք։ Ուզում եմ հասկանալ ձեր դիտարկմամբ, մենք նոր փաստաթուղթ մինչեւ Եվրամիության անդամ պետություն դառնալը չպետք է ստորագրենք արդյոք Եվրամիության հետ, այլևս հաշվի առնելով այս իրավիճակը, որն այսօր կա։ Ոչ, ես կարծում եմ, որ ՍԵՊԱ-ն այն ինչ որ մենք ունենք այս պահի բավարարը, որովհետև նոր փաստաթղթի շուրջ գործընթացը դա կարող է ելի բավական բարդ լինել եւ տևել տարիներ։ Դրա համար այս փուլում ՍԵՊԱ-ին պետք է ստեղծագործաբար մոտենալ եւ փորձել լրացնող փաստաթղթեր ընդունել։ Հաջորդից մենք արդեն պետք է անդամակցության փաստաթղթերի շուրջ բանակցենք։ Մենք հիմա այսպես ՍԵՊԱ-ն upgrade անելու
եթե այդ բառը օգտագործեմ, խնդիր չունենք, որովհետև այն հնարավորություններ, որ տալիս է ՍԵՊԱ-ն, ավելի քան բավարարեն, եթե լուրջ մոտենանք այդ փաստաթղթին եւ այդ հանձնառություններին, եվրոպական ստանդարտներին համապատասխանեցնելու համար մեր պետության քաղաքականությունները։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ հարցի համար։ Շնորհակալ եմ։